Բայց նաև ուզում եմ ասել, որ դեկտեմբերի 31-ի դրությամբ դատարաններում ապօրինի գույքի վերադարձի 155 հայց է քննարկվում, ընդհանուր առմամբ 595 միլիարդ հայցագնով։ Իհարկե, այստեղ նաև պետք է ես ուղիղ խոստովանեմ, որ մենք այստեղ ավելի մեծ տեմպեր էինք եւ ենք ակնկալում, քան ունենք։ Եւ այստեղ հարցը, իսկ ինչու մենք այս ուղղություններով, ընդ որում ոչ միայն քաղաքացիական գործերով, այլև ենթադրում եմ որոշ հանցագործությունների բացահայտման առումով բավարար տեմպով առաջ չենք գնում։ Սա այստեղ այն դեպքն է, որ ես այո, էլի ուղիղ եւ առանց թեթևեթանքի ասում եմ, որ սրա պատճառներից մեկն այն է, որ մենք այստեղ շատ ուղիղ եւ շատ ճակատային կերպով պայքարում ենք մաֆիայի դեմ։ Երկար տարիներ Հայաստանում ձևավորված համակարգված մաֆիայի դեմ։ Այստեղ մի շատ կարևոր հանգամանքի վրա եմ ուզում ընդգծել, որ այս բանը, որ մենք ապօրինի գույքով այ այսքան ենք վերադարձրել եւ ոչ այսքան, մեր ընդդիմադիրները շատ հաճախ մեր երեսով են տալիս։ Շատ, բայց նրանցից ոչ մեկը իր ծրագրում չի ասում, որ ես ապօրինի գույքը կգամ ավելի լավ կվերադարձնեմ։ Ընդհակառակ միակ ուժը Հայաստանի Հանրապետությունում, որ շարունակում է սկզբունքային մնալ այս կետի վրա, այդ մենք ենք։ Ուրիշներն ասում են, ա, այդ էր խոսացի, կանցավ գնաց, բայց այդ իրանք են, ում մասին մենք խոսացինք, նրանք իրանց դեմ արվող գործողության ոչ էֆեկտիվությունը փորձում են օգտագործել մեր դեմ, ասելու՝ վայ, այդ տեսակ ասեցին, ասեցին, չեն անում, բայց նրանցից ոչ մեկը չի ասում՝ ես կգամ կանեմ, ես կգամ կանեմ։ Նրանք մեզ մեղադրում են բավարար տեմպով չանելու մեջ, եւ մենք ենք միակ քաղաքական ուժը, որ մինչեւ հիմա որևէ շեղում չի եղել այս քաղաքական ուղեգծից։ Երկրորդն էլ, մենք միակ ուժն ենք, որ հետևողականորեն այս թեզը շարունակում ենք պահել մեր քաղաքական օրակարգում։ Ոչ միայն շարունակում ենք պահել, այլև այս տարբերակ չկա։ Ինչպես ասել եմ, շարունակում եմ ասել։ Եվ ուզում եմ նաև ընդգծել, այսօր մենք ունենք շատ ավելի մեծ հաջողություններ, քան տեղավորվում այս ենթավերնագրի ներքո։ Նույն հեծի պատմությունը։ Հեծը ամենամեծ ապօրինի ձևով, ծիծաղելի ձևով, ընդ որում այս այն դեպքն է, որ քաղաքացիական շարժումները օգտագործելով ծխածածկույթի ներքո սղղցրել են, մենք հիմա վերադարձրել ենք, դե ֆակտո, դե յուրե էլ կվերադարձնենք։ Դա Հայաստանի ամենախոշոր ստրատեգիական ենթակառուցվածքն է։ Հայաստանի Հանրապետ եւ էլ չեմ ասում, էլ չեմ ասում, հələ զուգահեռ մենք ինչ ենք բացահայտել։ Բացահայտել ենք, որ այդ մարդիկ, որոնք հեծը տիրապետեր են, այդ մարդիկ փաստորեն մեզնից հոսանք գողանալիս են եղել։ Տասնյակ տարիներով մեզնից այդ մարդիկ այսօր խոսում են բանակի մասին, զորամասից այդ մարդիկ հոսանք գողանալիս են եղել, ոնց օգտագործված հոսանքի չափից ավելի հաշիվներ են գրել։ Այդ որ ասում են միլիարդներ ունենք, մեզնից հոսանք գողանալով եք արա դուք միլիարդ, մեզնից եւ չգիտեմ էլ ումից։ Եւ չնայած 2024 թվականին նրանք այդ բազաները ամբողջությամբ ջնջել են, բայց նաև ես հույս ունեմ, որ մեր իրավապահները քրեական գործով քննությամբ դա կկարողանան ապացուցել։ Մենք որոշակի օպերատիվ տեղեկություններով միայն երեք բաներում, ոնց էր կոչվում, մասնաճյուղերում վերլուծություն են իրականացվել, իրանց ոնց են կոչվում, տենց իրանց մասնաճյուղն են, 8 մասնաճյուղերից 3-ում արած, վստահ չեմ ինչ է, մենակ այդ երեք տեղամասում հիմնավորվում է մոտավորապես միլիարդների, ասենք, եթե հիշողությունս չի դամացում, 6 միլիարդ դրամի հոսանքի հավելագրում։ Եվ ում վրա՝ զորամաս, մանկապարտեզ, պետական հիմնարկ, հիվանդանոց, ու այդ մարդիկ եկել են ինչ-որ բաների մասին են խոսում։ Զորամաս, զորամաս։